Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստան ընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Քաշաթաղի վարչատարածքի Լաչին բնակավայրի Պատմական Բերձորի ազատագրման 22-րդ տարեդարձի օրն է։ Ձեզ ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության Երկրապահ Կամավորականների Միության վարչության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամվել Գրիգորյանի շնորհավորական ուղերձը։ Հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության Երկրապահ Կամավորականների Միության Հանրապետության բոլոր երկրապահ կամավորականների 5-րդ բրիգադի մարտիկների, երիտասարդ ու պատանի երկրապահների եւ անձամբ իմ անունից շնորհավորում եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ողջ ժողովրդին, Հանրապետության իշխանություններին երկրապահի օրվա մայիսյան բոլոր տոների եւ Լաչինի պատմական բերձորի ազատագրման 22-րդ տարեդարձի արդիվ։ Շուշիի բերդակաղաքի հերոսական ազատագրումից հետո հայ կամավորականության առաքելությունը հասավ իր նպատակին։ Ազատագրվեց նաև պատմական բերձորը, Արցախը մայր հայրենիքի հետ կապող միջանցքը, որը կոչվեց կյանքի ճանապարհ։ Բերձորի ազատագրմամբ կյանքի կոչվեց հայ ժողովրդի երկու հատվածների երազանքը, իրականություն դարձավ Բաղցալի միացումը, որն ազգային ազատագրական նոր պայքարի կարգախոսն էր ու հայության արյան կանչը։ Հայաստանն ու Արցախը միացան։ Հայ կամավորականները, երկրապահները իրականացրեցին հայ ժողովրդի երազանքներից մեկը։ Այդ երազանքի իրականացման համար բազում խիզախ հայորդիկ նահատակվեցին։ Փառք Հայաստանի ու Արցախի անկախության եւ ազատագրման համար նահատակված մեր բոլոր մարտընկերներին, սպարապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ։ Բերձորի միջնակարգ դպրոցը անվանակոչված է Մալաթիա երկրապահ կամավորական ջոկատի հիմնադիր հրամանատար, երկրապահ կամավորականների միության բարձրագույն պարգև սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանի ասպետ Վահան Զատիկյանի անունով։ Այսօր դպրոցամերձ հատվածում տեղի է ունենալու Վահան Զատիկյանի կիսանդրու բացման արարողությունը։ Իսկ դպրոցում նոր վահաններ են դասիրակվում, հայրենանվեր նոր սերունդ։ Փառք բոլոր նրանց, ովքեր այսօր ապրում են ազատագրված հայրենիքում, շենացնում են այն ու դրանով իրականություն դարձնում մեր ու մեր զոհված մարտընկերների երազանքը։ Հարգելի բերձորցիներ, Արցախի սիրելի ժողովուրդ, անցած 20-25 տարում մենք աշխարհին ցույց տվեցինք, որ հայությունը գոյատևել է միայն Արցախի, Հայաստանի ու աշխարհասփյուռ հայերի միասնությամբ, եւ մեր բոլոր խնդիրները լուծվելու են միասնական ջանքերով։ Մենք բոլորս Երևանում, Ստեփանակերտում, Էջմիածնում, Տավուշում, Թեբերձորում երկրապահ ենք ու շենացնելու ենք մեր ազատագրված հայրենիքը։ Շենացնելով մեր ազատագրված հայրենիքը, մենք հզորացնում ենք Երևանը, Ստեփանակերտը, հզորացնում ենք աշխարհասփյուռ հայությանը։ Հայաստանն ու Արցախը հզոր են ամեն մի հայով, աշխարհի որ ծայրում էլ նա լինի։ Ամեն մի հայ, որտեղ էլ նա լինի, պիտի իր թիկունքին զգա Հայաստանի ու Արցախի շունչը։ Եվս մեկ անգամ երկրապահի օրվա, մայիսյան բոլոր տոների և Բերձորի ազատագրման օրվա արդիվ շնորհավորում եմ ողջ հայությանն ու մաղթում խաղաղություն։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամվել Գրիգորյան։
Բարեկամներ, մեր հաղթանակը հաղորդաշարի նախորդ թողարկումներում անդրադարձել ենք երկրապահի օրվա և մայիսյան երատոնի հիմնական միջոցառումներին։ Նշենք սակայն, որ տոնն իսկապես ընդգրկուն է դարձել, լցվել բովանդակությամբ։ Տոնն արդեն և պետական է, և մայր եկեղեցու օրհնությունն ունի, և համաժողովրդական է։ Առիթ ունեցել ենք նշելու, որ երկրապահի օրը տոնախմբություններով, պատարագներով, եղբայրական գերեզմաններ այցելություններով նշել է ողջ աշխարհի հայությունը։ Երկրապահ կամավորականների միության տարածքային բաժանմունքը շարունակվում են տոնական միջոցառումները։ Դիտեք մեր պատրաստած տեսանյութերը։ Երկրապահ կամավորականների միության գործունեությունը հասարակական մեծ հնչեղություն է ստանում ոչ միայն տարեստարի, այլ նաև երկրապահական միջոցառումից միջոցառում։ Երկրապահ կամավորականների միության 10-րդ հոբելյանական համագումարի կազմակերպչական բարձր մակարդակն ու հանրության մեջ համագումարի արդիվ ծավալված քննարկումները դրա ապացույցն են։ Հարգելի երկրապահներ, դուք ուժի, արիության ու հավատի հաղթանակի մարմնավորումն եք։ Շնորհակալ եմ ձեզ ձեր փառահեղ անցյալի համար, այն հայրենասպաստ կեցվածքի համար, որ ունեք այսօր, և այն ամենի համար, որ դեռ անելու եք մեր ու մեր սերունդների հայրենիք Հայաստանի համար։ Ինչպես ասում են, պինդեր եք տղերք։ Երկրապահ կամավորականների միության հավերժ նախագահ Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա համաժողովրդական տոնակատարությունն ու տարեցտարի ստվարացող երթում ընդունող պատանի երկրապահների շարքերը նույնպես դրա ապացույցն են։ Սիրելի պատանի երկրապահներ, դուք արդեն երթումից հետո դարձակ երկրապահներ, շնորհում եմ ձեզ։ Սիրելի ծնողներ, այս երթումով մեր երեխաները վստահեցնում են մեզ, որ տեր են Եռաբլուրին, տեր են մեր անկախությանը, ամենաթանկ բան ինչ որ ունենք մեր ազգին, դա մեր անկախությունն է, տեր են մեր պետականությանը, մեր ապագային։ Ես դրանում վստահ եմ և հպարտ եմ, դրա համար ես ոչ մի բանի չեմ ափսոսում, այս երեխաների հետ հավասարվել և իրենցը դաստիարակել հայրենաճանաչությամբ, ծնողասիրությամբ, պետականասիրությամբ և հայրենանվիրությամբ։ Այսօր այս երեխաները, այստեղ գտնվողները մեր ապագան են, որոնք այս երկրի ժամանակի ընթացքում տեղ են կանգնելու և իրենց խոսք են ասելու, գործ են ասելու։ Երկրապահի օրվա պետական տոնացույցի մեջ ամրագրված լինելը, որպես տոն, երկրապահ կամավորականի կարգավիճակի մասին օրենքի ընդունումը, որպես արժեհամակարգի պետականորեն ճանաչում և հայ առաքելական եկեղեցու կողմից երկրապահի օրը հայաստանյան և աշխարհասփյուռ հայ առաքելական եկեղեցիներում սուրբ պատարագի արարողությունները դարձյալ հավաստում են, որ երկրապահը հայի տեսակ է, էություն է, արժեհամակարգ է ու երկրապահ է ողջ հայ ժողովուրդը։ Այսօր արդեն վստահաբար կարող ենք պնդել, երկրապահի օրը պետականորեն ճանաչված տոն է, տոնն ունի մայր եկեղեցու օրհնությունն ու համաժողովրդական համազգային ճանաչում և ընդունելություն։ Երկրապահի օրը աշխարհասփյուռ հայ ժողովրդի տոնն է։ Մենք ուրախ ենք, որ պատերազմական գործողություններից հետո երկրապահ կամավորականները ձևավորեցին կառույց, և այդ կառույցը շարունակում է իր առաքելությունը նաև այսօր քաղաքական պայմաններումների ներքո։ Մեզ համար մեծ ուրախություն է տեսնել, որ մտած եմ գալիս է համալրել շարքերը, ռազմական անցած երկրապահներին,
եւ այդ սերունդը իր մեջ կրում է ոգին հայրենիքի համար իրենց կյանքը ծայրաբերած երկրապահներին։ Երկրապահի օրվան եւ մայիսյան տոներին նվիրված մի շարք միջոցառումներ էին կազմակերպել նաեւ երկրապահ կամավորականների միության Գեղարքունիքի մարզի տարածքային բաժանմունքները։ Գավառ քաղաքում տոներ։ Տոնին մասնակցում էին մարզային եւ քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները, երիտասարդ ու պատանի երկրապահները։ Տոնի մասնակիցները ծաղկադնում են հայրենական մեծ պատերազմում զոհված գավառցիների հիշատակը հավերժացնող հուշակոթողը։ Խոնարհումի տուրք տալիս արցախյան ազատամարտում զոհված գավառցի երկրապահ կամավորականներին։ Ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր պաշտպանեցին մեր հայրենիքը, չթողեցին, որպեսզի թուրքերը նրանց գրավեն հայրենիքը, եւ հենց նրանց շնորհիվ ենք, որ մենք այսօր ազատ ապրում ենք։ Մայիսյան տոներին ավելի ուրախ տրամադրությամբ մասնակցում են երիտասարդ ու պատանի երկրապահները։ Զոհի պես չենքան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահովանել իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել ընդեմ ցավի ու զրկանքի, եւ ամբարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով, զոհի նման չենքան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, որ փուլ չգա էլ ապարանք, խաղաղ մնա ամեն երթիկ, եւ ծխանի ծուխը բարակ վեր բարձրանա, բրակ, բրակ։ Ինչպես ամբողջ հանրապետությունում եւ Սփյուռքում, այնպես էլ Գավառում մայիսյան տոները ուղեկցվեցին հայ առաքելական եկեղեցու թեմերում պատարագի արարողությամբ եւ հոգեւոր հայրերի աղոթքով։ Երբ որ ասում են երկրապահ եւ փորձում են այս բառը բացել, երկիր պահող ուրեմն այս երկու կարևորագույն բառերից եւ գաղափարներից է բաղկացած երկրապահ արդարայտությունը կամ բառը, ասում է յուրաքանչյուր մարդ պետք է երկրապահ լինի, իրապես այդպես է, անկախ քաղաքական, անկախ սոցիալ-տնտեսական վիճակից, այո, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անձ, երբ որ իր աչքերը բացում է եւ տեսնում է մեր հայրենի երկիրը, արդեն իսկ երկրապահ է, արդեն իսկ իր երկիրը պահող առաքելությունը ունի։ Մայիսյան հաղթանակները մեծ ոգևորություն էին պարգևել Վարդենիսցիներին։ Վարդենիսի կենտրոնական հրապարակը լեփլեցուն էր հանրության տարբեր շերտերի ներկայացուցիչներով։ Տոնական արարողությանը մասնակցում էին մարզի եւ քաղաքի ղեկավարներ, զինվորականներ, ավագ, երիտասարդ եւ պատանի երկրապահներ։ Տեղի ունեցավ զինվորական շքերթ։ Շարքերի առջևից հպարտորեն քայլում էին դրոշակակիր պատանի երկրապահները։ Քերթի ավարտին մասնակիցները ցաղկադրեցին հայրենական մեծ պատերազմում զոհված հայորդիների հիշատակը հավերժացնող հուշակոթողը։ Տոնական արարողությունները եզրափակվեցին համերգային ծրագրով։ Ծրագիրը բազմաժանր է, հնչեց ժողովրդական, ազգագրական եւ դասական երգ-երաժշտություն, որն ընդմիջվում էր հայկական խրող պարերով։ Ոգևորիչն այն է, որ թե նվագախմբերում եւ թե երկու պարի համույթներում ակտիվորեն ներգրաված են պատանի երկրապահ կամավորական կառույցի սաները, որոնց բարձրարվեստ կատարումները մեծ բավականություն են պարգևում ներկաներին։ Thank you.
Մայիսի 9-ը հաղթանակի օրը մեծ շուկով նշվեց Արտաշատուն։ Տոնականորեն զարդարված կենտրոնական փողոցով անցնում են շքերթի մասնակիցները, զինվորականներ, սահմանապահներ, ոստիկանական ուժերի ներկայացուցիչներ, երասերունդ, երկրապահները, Արտաշատի քաղաքացիներ, շրջանի ղեկավարներ։ Քերթից հետո մասնակիցները ծաղկատնելով հայրենական մեծ պատերազմում զոհվածների հիշատակին կառուցված հուշարձան կոթողը հարգանքի խոնարհումի տուրք են մատուցում նահատակ հայորդիներին։ Ելույթ ունեցողները նշում էին այն մեծ ավանդը, որ ունեցավ հայ ժողովուրդը ֆաշիզմի ջախջախման և հաղթանակի ապահովման գործում։ Երկրապա կամավորականների միության Արտաշատի տարածքային բաժանմունքի նախագահ Մնացական Մարգարյանը իր խոսքում շեշտեց, որ ազգային ազատագրական պայքարում երկրապահներին ոգեշնչում և առաջ էին մղում իրենց պապերի և հայրերի սխրանքներն ու մարտական ոգին։ Օբելյանական հաշոյը խոնարհելով է հիշում մեծ հայրենական և արցախյան հրոշամարտի տարիներին։ Ազնազորության սեփական կյանքը հայրենիքին զոհաբերած մեր հաջազուն զավակներին։ Այդ օրը կրկնակի ուրախություն է ներսնում սիրտը յուրաքանչյուր հայորդու, քանի 20 տարի առաջ այդ օրը մայիսի 9-ին ազատագրեց հայրենիքի մեր Արցախի աշխարհի սիրտը հանդարտող շուշին։ Տոնախմբության մասնակիցների շարքերի մեջ շահեկանորեն առանձնանում էին զինվորական համազգեստով պատանի երկրապահները, որոնք ստանալով ռազմահայրենասիրական դաստիարակություն քաջ գիտակցում են մայիսյան հաղթանակների նշանակությունը երկրի ազատության, անկախության և հզորացման գործում։ Զինվորների տոնի համար։ Ուրախ ես։ Ահա։ Անպիչապ։ Շիրակի մարզում նույնպես երկրապահի օրվա մեծ հայրենականում տարած հաղթանակի 69-ամյակի, Շուշիի ազատագրման 22-րդ տարեդարձի և Արցախի պաշտպանության բանակի հիմնադրման օրվան նվիրված միջոցառումները համաժողովրդական բնույթ էին կրում։ Երկրապահական միջոցառումներին մասնակցում էին մարզային, քաղաքային իշխանությունների, հանրության բոլոր խավերի ներկայացուցիչներ։ Քառատոնի միջոցառումներն սկսվեցին մարզի եկեղեցիներում հոգեհանգստյան պատարակների անցկացմամբ։ Այստեղ ևս հոգևոր հայրը փոխանցեց հայ առաքելական եկեղեցու խոսքը երկրապահի օրվա կապակցությամբ։ Նրանք ազատագրեցին դարավոր ճշմարիտ երկիր Արցախը։ Ոչ մի բան չխնայեցին, փողեցին իրենց երեխաները, իրենց ապուստը։ Կար ազատար մարդիկ, որ ես գիտեմ իրեն բնակարանը ծախեր զենքարար գնաց։ Ոչ մի բան չխնայեցին, բայց երբ հայոց բանակը կարգավորվեց, նաև խաղաղություն բերեց։ Միջոցառումները շարունակվեցին Գյումրիի Արցախյան ազատամարտի պանթեոն այցելությամբ։ Ներկաները խոնարհվեցին անմահության ուղին ընտրած քաջարի երկրապահների շիրիմների առաջ։ Այստեղ բոլորն էլ ծանոթ դեմքեր են՝ լեգենդար 5-րդ բրիգադի Գյումրվա գումարտակի մարտիկներ, ովքեր փառապանց ուղին անցան մինչև արյունարբու ոսոխին հրադադար պարտադրելու պահը։ Ինչպես երկրապա կամավորականների միության բոլոր տարածքային բաժանմունքներում, այնպես էլ Շիրակի բաժանմունքներում երկրապա կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս
Մանվել Գրիգորյանի բարերարությամբ մատաղ մատուցվեց Արցախյան ազատամարտի բոլոր նահատակների հոգիների հանգստության և հայ ժողովրդի խաղաղ ապագայի համար։ Ավանում մայիսյան հաղթանակներին նվիրված տոնական միջոցառումներն սկսվեցին Սուրբ Աստվածածին եկեղեցու Բաքում տեղադրված Արցախյան ազատամարտի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ։ Միջոցառմանը մասնակցում էին երկրապա կամավորականների միության վարչության անդամ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, քաղաքապետարանի և ավան վարչական շրջանի ղեկավար կազմի ներկայացուցիչներ, պատանի, երիտասարդ և ավակ երկրապահներ։ Այնուհետև տոնակատարության մասնակիցներն այցելեցին ավանի հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցեցին մեծ հայրենականում զոհված մարտիկների հիշատակին։ Ավանդույթի համաձայն հուշահամալիրի հարակից տարածքում կազմակերպվել էր տոնական միջոցառում։ Մայիսյան հաղթանակներին նվիրված ռազմահայրենասիրական տոնական միջոցառում տեղի ունեցավ ավան վարչական շրջանի մշակույթի պալատում։ Մասնակցում էին երկրապա կամավորականների միության ավանի տարածքային բաժանմունքի պատասխանատուներ, վարչական շրջանի ղեկավարներ, բարձրաստիճան զինվորականներ, երիտասարդ և պատանի երկրապահներ, ավանի բնակիչներ։ Ելույթ ունենալով մայիսյան հաղթանակների կապակցությամբ ներկաներին շնորհավորեց ավան վարչական շրջանի ղեկավար երկրապա կամավորականների միության անդամ Մանվել Ջավադյանը։ Նա իր խոսքում մասնավորապես շեշտեց. Ես կրկին շնորհավորում եմ մեզ բոլորիս և ցանկանում շնորհակալություն հայտնել այս միջոցառման կազմակերպիչներին և այն մարդկանց, ովքեր իրականում աջակցել են։ Դա մեր երկրապա կամավորական միությունն է, ավանի տարածքային մեր ավագ զինվորին անպայման շնորհակալություն եմ ուզում հայտնել և ոչ միայն այսօրվա, այլ նաև այն աշխատանքների համար, որոնք որ արվել են այս տարիների ընթացքում։ Երկրապա կամավորականների միության ավանի տարածքային բաժանմունքի նախագահ Պետրոս Ամիրյանը ներկայացրեց երկրապա կամավորականների միության վարչության նախագահ զորավար Մանվել Գրիգորյանի հրամանը երկրապահին աջակցելու և մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դասիրակությանը նպաստելու համար ավանի մի խում բնակիչներ, զին ղեկեր արժանացան երկրապահական պարգևների։ Դպրոցականների, տեխնիկումների սաների և պատանի երկրապահների միջև տեղի ունեցած հրաձգության մրցումներում առաջնային տեղեր գրաված աշակերտները, ուսանողները և պատանի երկրապահները արժանացան Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի պատվոգրերի և մրցանակների։ Շնորհակալագրեր հանձնվեց նաև վարչական շրջանի ղեկավարի կողմից։ Պարգևները հանձնեց երկրապա կամավորականների միության վարչության անդամ գեներալ լեյտենանտ Մուրազ Սարգսյանը։ Հազարին հարուր ութսունութ թվին այ զավակները ծենզենի տվին Հայրենյաց սիրույն խմբեր կազմեցին, Արցախ աշխարհը չարից մաքրեցին, Հայրենյաց սիրույն խմբեր կազմեցին, Արցախ աշխարհը չարից մաքրեցին, ծնձա Հայաստան, կողքտե երկրաբան, անմասին որա, Հայրենյաց պաշտպան, ծնձա Հայաստան, կողքտե երկրաբան, անմասին որա Հայրենյաց պաշտպան Անհուսուլլարին օրեր ապրեցինք Բայց երբեք չվահատվեցինք Փառքը Հայրենյաց բարձր պահեցինք Վայրակ ցեղերի
ճամփան կդրեցին, Փարքա իրենյաց բարձր պահեցին, Վայրակ սեղերի ճամփան կդրեցին, Ցնձա Հայաստան, կողթե երկրաբան, Անմասին որա, այրենյաց պաշտպան, Ցնձա Հայաստան, կողթե երկրաբան, Անմասին որա, այրենյաց պաշտպան. Չկապիտի ու չկանգած Մեր հավատքն է սուր Հողորմած աստված Աշուղ ռազմարի Երկը պարապանց Իսպարկը սպանե Չարազգեր անսանց Աշուղ ռազմարի Երկը պարապանց Իսպարկը սպանե Չարազգեր անսանց Ցնձա Հայաստան Կողթե երկրաբան Անմասին որա, այրենյաց պաշտպան, Ցնձա Հայաստան, կողթե երկրաբան, Անմասին որա, այրենյաց պաշտպան, Առաջ Հայաստան, կողթե երկրաբան, Անմասին որա, այրենյաց պաշտպան, Առաջ Հայաստան, կողթե երկրաբան, Անմասին որա, այրենյաց պաշտպան. Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության պատանի երկրապահ ակումբը կատարում է 8-ից 16 տարեկան աղջիկների և պատանիների ընդունելությունը։ Ընդունելության համար կարող եք դիմել երկրապահ կամավորականների միության վարչությանը՝ Արշակունյաց 22, հեռախոս 56-53-06 և երկրապահ կամավորականների միության բոլոր տարածքային բաժանմունքների։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղթանակը հաղորդաշարը կարող եք դիտել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկու շաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև YKM.am կայքում տեսանյութերի բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք։